Batak Mekne, Eli Patvapur Hamerk, այսինքն այն Պատվապուր Համերգի շարունակությունը եւ յուրատեսակ հաշվետվություն Հայաստանի հանդիսատեսին, թե ինչ ենք կատարել Լոս Անջելեսում, ինչ է ստացվել մեզ մոտ եւ ինչ շարունակությունն է այսօր ամեն ինչի մասին տեղյակ ենք ժողովուրդ։ Amachelo fanov, but who saw him? I saw love starts me. Արդեն 2007 թվականից ես անում եմ այս նվիրական գործը, սկսել եմ Լոս Անջելեսից և ամեն տարի ապրիլի 24-ին ես գտնում եմ մի տեղ, այսինքն այնտեղ, որտեղ որ հայեր են ապրում, որտեղ իմ հայրենակիցներն են, մեծ համայնքներում անցած տարի, օրինակի համար ես գտնվում էի Լոս Անջելեսում, նույն տիպի համայնք էին կազմակերպել և ներկայացրեցին կարտույտների ագրակը նվիրված ասպանությանը։ Եվ ես այս տարի որոշեցի լինել Մոսկվայում իմ հայրենակիցների հետ ու հիշել մեր նահատակներին, հարգել, հիշել Էրգրի երգերը, հիշել և մի ծրագիր անել, որ վարդ պահենք հիշատակը մեր նահատակներին։